Հայրեն Ագիստներ, արգելի լրագրողներ, արգելի ուսանողներ, արգելի երիտասարդներ, մենք օրեր առաջ հայտարարած մեր պայքարի դրամաբանական շարունակության հերթական հանգրվանում ենք։ Մեր պահանջը Արայիկ Հարությունյանի հեռացումն է։ Օրեր շարունակ Երևանի տարբեր բուհերում դասադուլներ և գործադուլներ են տեղի ունենում։ Օրեր շարունակ երիտասարդները կրթության, գիտության, նախարարության դիմաց նստացույց են հայտարարել շուրջօրյա։ Երեք մեզ նախազգուշական գործադուլով միացան շուրջ 50 դասախոսներ։ Այս շարժումը, որ սանձազերծել է Արայիկ Հարությունյանը իր ապազդային քաղաքականությամբ, փորձեմ իշնեմ այդ մակարդակին։ Ես իր հետ կիշնեմ այդ մակարդակին, այդ մակարդակից էլ շատ հեռու իրեն կտանեմ, երբ որ անձնապես դեմ արդեմ կանգնենք իրար աչքերի մեջ նայելուց ու ոչ հանրային վայրում։